Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ, 3 մայիսի 9-ն էր եւ օգտվելով առիթից ուզում եմ գլուխ խոնարհել հանուն մեր հայրենիքի կռիվ տված բոլոր հերոսների, մեր նահատակների առջև։ Ես գիտեմ, որ ընկածների անմահ գործն ու հոգիները մեր ժողովրդին մենակ չեն թողնի։ Նրանք այլևս մեր պետության սրտի զարկերակի ժամապահներն են։ Նախ առաջարկում եմ հարգելի գործընկերներ հարգել միմյանց խոսքի իրավունքը։ Եվ անկեղծ ասած չեմ մտածել, որ այս ամբիոնից մի օր որոշ մտքեր ստիպված կլինեմ արտահայտել անձիս վերաբերյալ։ Քանի որ այս քաղաքական բարձր ամբիոնը իմ համոզմամբ բացառապես պետք է ծառայի պետականաշինության, միաբանության եւ համերաշխությանը միտված մտքերի համար։ Բայց այսօր ստիպված եմ մի քանի հարցին նաև անդրադառնալ։ Պարոն Փաշինյան, ես չէի պատրաստում ձեզ արձագանքել, հավանաբար քիչ թե շատ ծանոթ եք իմ վարքագծին եւ կարծում եմ, որ տեղին չի խոսել։ Այստեղ այն գիրքն է, որի շնորհանդեսին իմ հրավերով ներկա եք եղել եւ որը նաեւ նվիրել եմ ձեզ։ Ձեր ինձ հղած հարցերից հետո խորհրդարանում հարց բարձրացվեց պատգամներից մեկի կողմից, պարոն Սիսակ Գաբրելյան, դուք խախտել եք խմբակցության փակ նիստի խորհրդապահական պայմանը եւ ավելին, կոնտեքստից կտրել եւ խեղել եք խոսքերս, վերագրելով ինձ նաև ձեռքի ակրոբատական հնարքներ։ Ձեր արածը արժանի է կշտամբանքի, բայց ես մեծահոգի կլինեմ եւ ձեզ կհորդորեմ հետագայում չմեկնարկել առհասարակ իմ խոսքերը։ Ինչ վերաբերում է խմբակցության դուրս գալուց եւ հետո ընկած ժամանակահատվածին, հարգելի գործընկերներ, անձիս շուրջ բազմաթիվ խմորումներ են ընթանում, որոնք հերհուրանքի, զրպարտության եւ պիտակավորման շրջանակներից այն կողմ այդպես էլ չեն անցնում։ Ես առաջարկում եմ, որպեսզի այս թեման փակվի, քանի որ այն ինչ որ մտածել եմ, այն ինչ որ արել եմ, դրա մասին խմբակցության փակ նիստերից մեկում վարչապետի ներկայությամբ, հետո նաև առանձին ներկայացրել եմ։ Ինչ վերաբերում է թիմին վերաբերյալ իմ ընկալումներին, ապա տիկին Մակունց, եթե լինում են առանձնազրույցներ, դուք որպես խմբակցության ղեկավար, գոնե կարծում եմ, որ պետք է ասեք, թե ոնց են վերաբերվել առհասարակ ավանդական թիմը պահելուն եւ վերաբերվելու հիմնարար հարցերին։ Այստեղ իմ ուրախությունից ներկա է նաեւ անձ, ում հետ ծանոթ եմ եղել դեռևս ծառայությունից, իմ զինվորական ծառայությունից սկսած տարիներից, եւ նա եւս կարող է փաստել, թե ինչ ընկալումներ ունեմ այդ հարցերի վերաբերյալ։ Եվ նորից եմ հորդորում, եկեք այս թեման վերջնականապես փակենք։ Ինձ համար չկան կողմեր, ինձ համար կա ժողովուրդը եւ կա պետությունը։ Խմբակցությունից դուրս գալու վերաբերյալ եւս մի անդրադարձ եւ սրանով ես այս հարցը կփակեմ։ Տեղի ունեցել աղետալի պատերազմ, ի հայտ են եկել ինձ համար իրողություններ, որոնք ես շրջանցել չեմ կարող եւ որոնց վերաբերյալ արտահայտել եմ իմ դիրքորոշումը։ Գիտեք, գործընկերներ, հույն փիլիսոփա Դիոգենեսին վերագրում են մի սովորույթ։ Ասում են օրը ցերեկով լապտերը ձեռքին փողոցում ման էր գալիս, ասում էին ինչ ես անում, այն մարդ օրը ցերեկով լապտերով, ասում էր մարդ եմ փնտրում։ Հիմա ես այս սովորույթը մի փոքր այլ կերպ եմ ուզում մեկնաբանել։ Եկեք փորձենք, կամ ես այս վերջին շրջանում գոնե փորձում եմ գտնել առանց լապտերի բնականաբար երջանիկ անհատի, հոգատար հանրությանը եւ հզոր պետությանը։
ունենք թե չունենք, պատասխանը թողնում եմ ձեզ։ Ես ասել եմ, որ ամբիոնից աշխատելու եմ գնահատականներ չտալ։ Հիմա մեր պետությունը գնում է ընտրությունների։ Այս խոսույթը առհասարակ երևի թե չէր լինի, բայց օրվա, այսպես ասած, կարևորությունը պայմանական կամ ոչ, ստիպում է, որպեսզի այս հարցերին ևս անդրադարձ արվի եւ ժողովրդավարության հոգևոր հայրերը, որոնց անունը այստեղ չեմ ուզում նշել, համաշխարհային պատմության մեջ դա արձանագրված է, պնդում են, որ ցանկացած ընտրություն ունենում է ոչ միայն արդյունք, այլև հետևանքներ։ Ես շատ եմ ուզում, որ մեր երկիրը, Հայաստանի Հանրապետությունը ընտրությունների արդյունքում ունենա իրոք գրանցված արդյունքներ եւ մեր ժողովուրդը զերծ մնա որևէ տեսակի հետևանքներից։ Կուզենայի նաեւ ընդգծել բացառության կարգով այս ամբիոնի կարևորությունը ինձ համար այն առումով, որ ես առաջին իսկ օրերից փորձել եմ հնարավորինս անել, որպեսզի ցույց տալ, որ գոյություն պետք է ունենա քաղաքական մշակույթ։ Եվ այդ քաղաքական մշակույթը պետք է զետեղված լինի ամբողջությամբ ոչ միայն ազնվության, այլև բարևարքության, բարեկրթության եւ գրական խոսքի փոխանցմամբ մեր հանրությանը։ Հարգելի գործընկերներ, մենք այսօր մեր երկրում ունենք բարդագույն խնդիրներ։ Այդ պատերազմական դառը իրողություններից բացի ունենք անսահման ատելությամբ լցված հանրություն։ Ես իմ մի քանի հարցազրույցներից, այսպես ճեպազրույցներից կամ այստեղ ամբիոնից ասել եմ, ինչպիսի տեսլական կպատկերացնեի որպես փորձագետ եւ բնականաբար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ նաեւ որպես падգամավոր այս հարցերի կարգավորման համար։ Բայց ունենք այն, ինչ ունենք, ինչպես ընդունված է ասել, եւ այս շրջանակում ուզում եմ ընդգծել, որ 2018 թվականի տեղի ունեցած ժողովրդի բուռն ծափահարությունների արդյունքում ստեղծված քաղաքական այն գործընթացները, որոնց շնորհիվ նաև ես իմ քայլ ընտրացուցակով, որը թաքցնելու չի, իդեպ բուկլետները այստեղ նաև ծրարում դրված են, հայտնվել եմ խորհրդարանում, առաջադրել է նաև այլակարգության կարևորության ինստիտուտը եւ հանդուրժողականությունը։ Ես անկեղծ ասած այդ պատերազմական գործընթացների համատեքստում կցանկանայի, որպեսզի այդ այլակարգության ամբողջական ինստիտուտի արկայությունը մեզանում առերևույթ ընկալելի լիներ բոլորիս համար, եւ ինձ համար, եւ ընդդիմության համար, եւ իշխանության համար առհասարակ, քանի որ առանց այդ այլակարգության ես ին վրա եմ օրինակը բերում, հնարավոր չէ կազմակերպել ամբողջությամբ առողջ հասարակություն եւ առողջ վերջի վերջո պետություն։ Ես մեր քաղաքական հարթակը անչափ կցանկանայի ավելի լավ որակում տեսնել, քանի որ բոլորս շատ լավ հասկանում ենք այն գործընթացները, որոնք որ սկիզբ են առել եւ սկիզբ են առել, քանի որ այլ ճանապարհով ընթանալու միգուցե ցավոտ ճանապարհով ընթանալու հարցում չկարողացանք առհասարակ դրսևորել այն, ինչ որ պետք է դրսևորեինք, բայց ստեղծված իրավիճակը անչափ մտահոգիչ է։ Նորից եմ կրկնում, այստեղ իմ անձի հարցը չի։ Իմ անձը այստեղ ամենավերջին տեղում է։ Պետության, երկրի եւ մեր ժողովրդի անվտանգության հարցն է։ Եվ կրկնում եմ, այստեղ ինձ համար շատ հարգելի մարդ է նաեւ նստած եւ նա շատ լավ գիտի ինչ բան է այն, երբ ասում են ընտրությունները ունենում են հետևանքներ։ Ուզում եմ որպեսզի մեղմանա այս ատելության նշաձողը իջեցվի եւ առհասարակ մեկս մեկին կարողանանք հարգել նաեւ քաղաքական դիրքորոշումները։ Անկախ այն բանից, ով ինչ կողմ է զբաղեցնում, մենք բոլորս պետք է հույս հայտնենք, որ այդ կողմը ի նպաստ Հայաստանի Հանրապետությանը, ի նպաստ անվտանգությանը, ի նպաստ Արցախի, ի նպաստ մեր ժողովրդի։
Աստված բարին անի։